Սուրբ Հայր Գառնեցու հոգեշահ աղոթական խոսքը բոլոր մարդկանց համար։ Այստեղ մեզ պետք է հառաչանքի ողբ և ջերմեռանդ արտասուք։ Ով սիրելի, արթուն եղիր, զգույշ մնա և զգաստ եղիր միշտ։ Մի ասա այն ամենը, ինչ որ քո հոգու համար բարի չէ։ Մի լսիր այն, ինչը ընդունելի չէ Աստծուն։ Արդ, ով ուզում է հավիտենական կյանք մտնել, պիտի ատի աշխարհի կյանքը։ Ով ցանկանում է անանց փառքը, այստեղ պիտի հրաժարվի անցավոր փառքից։ Ով ցանկանում է դրախտի փափկությունը, այստեղ թող չփափկանա մարմնով։ Ով սրտանց սիրում է Տեր Հիսուս Քրիստոսին, այստեղ անբաժան պիտի մնա նրանից անարատ սրբությամբ։ Ով շտապում է մտնել լույսի առագաստը, այստեղ պիտի վերցնի ողորմության յուղը։ Ով վախենում է անվախճան որդերից, այստեղ ատամներով չպիտի խածոտի իր եղբորը։ Ով զարհուրում է բորբոք կրակից, այստեղ իր միջից պիտի մարե նախանձի ու ցանկության բոցը։ Ով սոսկում է անշեջ հրից, այստեղ թող պահքով ու աղոթքով մարի ցանկության հուրը։ Ով վախենում է հավիտենական լացից և ատամների կրճտոցից, այստեղ թող չցամաքեցնի արտասուքի վտակները։ Ով սարսում է աններելի տանջանքներից, այստեղ թող անդադար լաց լինի գիշեր և ցերեկ։ Ով կամենում է երկար և ուղիղ ճանապարհ գնալ, այստեղ թող պատրաստի պաշարը լի և առատ։ Ով ուզում է անդատ ու անդատապարտ մնալ դատարանում, այստեղ թող չդատապարտի իր եղբորը։ Ով իր տիրոջը բյուրքանքարի պարտք ունի, այստեղ թող բաշխի իր եղբորը հարյուրավորը։ Ով ուզում է դևերի չարությունից անցնել դեպի երկինք, այստեղ պիտի խնդրի իր տիրոջից օգնություն։ Ով պայծառ պսակներ է ցանկանում, այստեղ վշտերին պիտի համբերի Հոբի նման։ Ով ուզենա ազատվել բոցածավալ ծովից, այստեղ իր աչքերը պիտի ծովացնի արտասուքով։ Ով կամենա անվնաս ոտնատակ տալ հրեղեն գետը, այստեղ թող բազմացնի ողորմությունը։ Ով ուզում է մտնել անվրեպ վայելչության մեջ, այստեղ թող չծուլանա տեսակցության գնալ հիվանդներին։ Ով որ կարոտ է Տիրոջ երանավետ ձայնը լսելու, ով կասի թե ազնիվ, բարի և հավատարիմ ծառա, այստեղ իր ականջները չխցի խնդրողների առջև։ Ով ուզում է խմել կյանքի աղբյուրից, այստեղ թող կարոտ մնա մի գավաթ գինու։ Ով ցանկանում է կուսական պսակ, այստեղ մաքուր ու անբիծ թող մնա աղտեղություն տեսնելուց։ Ով որ ուզում է մտնել անտրտում հարսանիք, այստեղ թող պատրաստի հարսնարանի հանդերձանք։ Ով ուզում է լսել փողի քաղցր ձայնը, այստեղ կարոտյալների ձայնը թող չանտեսի։ Ով ախորժում է Տիրոջն ընդառաջ վերանալ օդի ամպերով, այստեղ թող ընդառաջ գնա աղքատներին։ Ով զարհուրում է իր Տիրոջ խոսքից, երբ ասում է թե չար և վատ ծառա, թող որ այստեղ արիանա ի հաճույս Տիրոջ։ Եվ ով ակնկալում է իր Տիրոջ գալուստը հարսանիքին, այստեղ արթուն է մնում երեկոյան և կեսգիշերին և հավախոսին ու առավոտյան, այսինքն մանկությանը, երիտասարդությանը և ծերությանը, և նրան փառք հավիտյանս ամեն։ Արդ, պատվելի եղբայրներ և քրիստոնյա հավատացյալներ, մտքով իմաստուններ, իմացեք ինչ ասացի ձեզ քիչ, և պիտի ասեմ համառոտ, պահեք ձեր մեջ խորին խորհրդով և հոգացեք դրա համար։ Ով այստեղ չի հոգում իր մեղքերի համար, այնտեղ գեհենի հրում խիստ կհոգա, բայց իզուր։ Ով այստեղ փափկասեր է, այնտեղ կչարչարվի անհուն հեծությամբ։ Ով այստեղ անհագաբար լցնում է իր որովայնը առանց խտրության, այնտեղ կհալչի ու կմաշվի անմխիթար։
Ով այստեղ զմայլվի գինով, այնտեղ կկարոտի մեղրի կաթիլի։ Ով այստեղ անառակ ու անհակ կարկաչով ծիծաղում է, այնտեղ անդադար լաց պիտի լինի ու ողբա։ Ով այստեղ հպարտանում է քաջախոսությամբ, այնտեղ կպապանձվի մեծ ամոթով։ Ով այստեղ ողորմություն չանի, այնտեղ չի հանդիպի ողորմության։ Ով այստեղ սովոր է անիծելու, այնտեղ կլսի. անիծյալներ, գնացեք հավիտենական հրի մեջ։ Ով կրոնով կեղծավորի, այնտեղ մեջտեղից կկտրեն և մասնակից կդարձնեն անհավատներին։ Ով այստեղ խռովարար ու ողակալ է, այնտեղ տարտարոսը կժառանգի։ Ով այստեղ չարակնի ուրիշների բարուն, այնտեղ չի ստանա աշխատանքի վարձը։ Ով այստեղ դանդաղկոտ է աղոթելիս, այնտեղ կզրկվի սուրբ աղոթարաններից։ Ով այստեղ մեղքի խտրություն չի դնում, այնտեղ կմտնի դժոխք ու տանջանքի մեջ։ Ով այստեղ անողորմ ծեծի մարդու կամ անասունի, այնտեղ կծեծվի հրեղեն գավազանով։ Եթե այստեղ որևէ մեկը չապաշխարի իր չարիքների համար, այնտեղ կփակվեն ապաշխարության դռները։ Ով դադարի գթալ աղքատներին, այնտեղ նրա առջև կփակվի դուռն առագաստի։ Ով այստեղ իրեն արդար կարծի, այնտեղ կփակվի խավարի բանտում։ Ով այստեղ այլոց մեղքը բամբասի, այնտեղ կդատվի դառը տանջանքներով։ Ով այստեղ մահվան օրը մոռանա, այնտեղ կմեռնի հավերժական մահով։ Ով այստեղ ցասկոտ ու բարկացող է, այնտեղ Աստծո բարկությունն է սպասում իրեն։ Արդ, ով անդրանիկ իմ եղբայրներ, մի վստահեք աշխարհի անցավոր կյանքին և մի խաբվեք այս խաբուսիկ կյանքի երևույթով։ Մի դադարեք աղոթել և մի դանդաղեք բարեգործելիս։ Ձեր բերանը մեկի մասին չար բան թող չխոսի, իսկ մեռած մարդու ամենևին մի բամբասեք։ Ձեր մեջ հպարտության ոգի մի ցուցադրեք և մի կորցրեք ձեր աղոթքի ժամանակը։ Ով սիրելի եղբայրներ, պինդ մնացեք Աստծո կամքին, հրաժարվեցեք և հեռու եղեք ամենայն չարիքից։ Այստեղ ջանացեք, այստեղ ճգնեցեք և հաշտեցրեք ձեր Տիրոջը և չարի փոխարեն բարին գործեք։ Մեղքից հեռացեք և արդարություն գործեք։ Մի բարկացեք, այլ ընդհակառակը հեզ եղեք։ Ողակալության դեմ անուխակալություն ունեցեք, նախանձի հանդեպ աննախանձություն, չարության դեմ անհիշաչարություն, դառնության դեմ քաղցրություն։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Հոր և Սուրբ Հոգու հետ միասին, փառք հավիտյանս հավիտենից, ամեն, փառք ամենասուրբ երրորդությանը։